Բարի երեկո, Շանթի ուղիղ եթերում դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը չնախատեսված այց է կատարել Վայոց ձորի մարզի Վայք քաղաք Վայքում կառավարության ղեկավարը ծանոթացել է ճանապարհաշինական ծրագրին հանձնարարել ներկայացնել մշակույթի տան ու ոռոգման ջրատարի հիմնանորոգման նախագծեր։ Գյուղից Էդգար Թամալիս բերող ճանապարհը կառուցում ենք, տրանսպորտային միջոցը տալիս ենք, վարորդը տալիս ենք, երեխաներին հավաքում ենք առավոտը պետության հաշվին, տանում ենք դպրոց, երեկոյան բերում ենք իրասպուն։ Դա այդպես է արվում, ուրիշ կերպ չի լինի։ Դպրոցը գյուղի համար չի, դպրոցը երեխայի համար է, որ դպրոցը ավարտելուց հետո պետք է կարողանա կյանքում իր կարիքները հոգա, դրա համար կրթություն ստանա։ Բա մենք այսօր գյուղերում, եթե մենք չունենք լիարժեք առաջի դասարան, կամ չունենք լիարժեք, մենք ժողովրդագրական ծրագիրել ենք անում, ամեն ինչ անում ենք, հիմա եկավ այդ կրթահամալիրը, այդ գյուղում երեխեքի թիվը կշատանա մեր ժողովրդագրությամբ, ռազմավարությամբ եւ այլ, ընդեղ էլ դպրոց կկառուցենք։ Հիմա Եղեգնաձորում է բժշկական կենտրոն, կտեսնենք Գերբեռնումա Եղեգնաձորի բժշկական կենտրոնը, Վայքում էլ կկառուցենք զրոյից բժշկական կենտրոն, կտեսնենք Վայքինն էլ է Գերբեռնվում եւ ենթադրենք հարակից, չգիտեմ, մյուս խոշոր բնակավայրում կարիք կա, ընդեղ էլ կկառուցենք։ Էսա ճիշտ ճանապարհը, պետք է սենց ասեմ։ Եվ խնդրում եմ այդ խոսույթը պետք չի, որովհետև այսօր ոչ մի դպրոց չի փակվում հանրապետությունում, այսօր դպրոց է կառուցվում, եւ մենք այդ 300 դպրոցի ծրագիրը ունենք, եւ այդ 300-ը հորով մորով անենք, հաջորդ 300-ն է գալու, մեր ամբողջ դպրոցական ճարտարապետությունը եւ կառուցվածքը փոխվելու է։ Մենք երեխայի եւ դպրոցի արանքում ընկած ճանապարհը հիմնանորոգում ենք, տրանսպորտը տալիս ենք պետական բյուջեի հաշվին, ընդ որում ես խնդիր եմ դրել, որ տրանսպորտը պետք է լինի նորը, լավը, վարորդին որակավորում ենք, իր վարորդական հմտությունները բարձրացնում ենք, համազգեստը պարտադրում ենք, արտաքին տեսքը պարտադրում ենք, ասում ենք երեխային պետք է գնա կառավոտ, վերցնեք տանեք տուն, կրթահամալիրում պետք է լինի պատշաճ կրթական պայմաններ, կոմպլեկտավորված դասարաններ, սպորտ գույք, կրթական նյութեր եւ այլն եւ այլն, միջավայր, որտեղ կրթությունը միջավայր է։ Այո, մենք երեխային կարող մենակ սենյակում փակենք, սովորացնենք, բայց կրթությունը մենակ գրքի հետ առնչվելը չի, կրթությունը նաև հանրության հետ առնչվելն է, եւ երեկոյան ապահով երեխային կբերենք իրաստուն։ Վայքի տաղանդավոր երեխեքը, կողքի տաղանդավոր երեխեքը կխառնվեն իրար, մեկը մյուս տաղանդով կոգևորվեն ու տենց կարծում եմ ավելի մեծ էֆեկտ կունենա։ Պարոն Սամոսյան, հիշում եք, չէ՞, կառավարության նիստում էս բոլոր դետալները մանրամասն քննարկել ենք։ Հիմա որտեղ մենք դպրոց ենք, չէ՞, կառուցում, այնտեղ արդեն պայմանավորվել ենք, արդեն դուք պետք է պլանավորեք ճանապարհը, տրանսպորտը, որը երբ ենք կառուցում, որն է ամենակարճ ճանապարհը, որ երեխային պետք է դպրոց հասնի, ինչ մոդելի միկրոավտոբուս է պետք, միտեղ մեծ է պետք, միտեղ փոքր է պետք, այդ շատ լուրջ աշխատանք է, որ մենք պետք է անենք։ Որտեղ դպրոց ենք կառուցում, ամբուլատորիայի ծրագիրն ենք տանում և ճանապարհի ծրագիրն ենք տանում, որ ունենան առողջապահություն առաջնային ուղղակ, կրթություն, պարտադիր այնտեղ բացի դպրոցից նախակրթարան էլ ենք ունենում, որ մենակ դպրոց չլինի, բուժկետ, ճանապարհ և 16 միլիոնների ծրագիր, որպեսզի ժողովրդագրական մենք կուլմինացիա ունենանք։ Սենց քննարկումները կարևոր են, որպեսզի նաև մեր քաղաքականությունները ճշգրտենք և ձեր տեսակետներն էլ լսենք։ Իհարկե, ինչ որ ասում ենք բացի այս խոսակցությունից, նաև հետագայում էլ կմտածենք, թե խոսակցությունը և եզրակացությունները ինչպես ճշգրտենք, բայց իհարկե պետք է նախաձեռնողը լինել և անդադ խոսել։ Այս պահին պայմանավորվեցինք մշակույթի տունը և ջրատարը այն կողքի բովանդակային ճշգրտումներով։ Հունվարի 20-ից 21-ին Վիեննայում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի մասնակցությամբ տեղի ունեցել Հայաստանի Եվրոպական երկրներում, Միացյալ Նահանգներում և Կանադայում հավատարմագրված դեսպանների, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հանդիպում։ Այս մասին նշված է Հայաստանի արտաքին գործերի նախարարության X-ի միկրոբլոգում, նախարարի ելույթին հաջորդել է քննարկում Հարավային Կովկասում առկա իրավիճակի, խաղաղության օրակարգին, կայունության հաստատման ուղղված ջանքերի, Հայաստանի երկկողմ ու բազմակողմ օրակարգի ընդլայնման հեռանկարների վերաբերյալ ունեցել մտքերի փոխանակում միջազգային ու տարածաշրջանային թեմաներով։
Franței Artakin Gorțării Nahalar Stefan Sejournen, Dimelov, Divana Ghitacan Corpusin, Haitararele vor Franțian, Hayastanin și Auna Kakan Ajacțițiun, Cusaberia Ismasin, Xir Microblogum, Terecastrele, Hayastanul Franței Despan, Olivier de Cotinil, Artari Eftevacan, Hahuțian Zectum, Hargelov, Orenctun, Tarascain, Ambochșacan, Uțiună, Benacruțian, Arjana Pativ, Aprelu, Iravung, Hargelov, Nera, Hișocuțiună, Patnuțiună, Iemășacuit, Havelele Despane, Îngățelov, Nahararii, Ugărții, care vor, șeștea drumnerea. Եվրոպական միության արտաքին գործերի նախարարների խորհուրդը հունվարի 22-ին սպասվող նիստի ընթացքում կքննարկի նաև Հայաստանի և Ադրբեջանի հարցը, այս մասին հայտնել է Եվրոպական խորհուրդը։ Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստը կանցկացվի Բրյուսելում, նիստը նախագահելու է միության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը։ Նշվում է, որ Բորելը կանդրադառնա Հայաստանի և Ադրբեջանի հարցին վերջին իրադարձությունների լույսի ներքո։ Նա կանդրադառնա հարաբերությունների կարգավորման գործընթացում և Եվրամիություն Հայաստան հարաբերությունների ամբրափնդման ընթացիկ աշխատանքներում ջանքերի ակտիվացման անհրաժեշտությանը, ասված է հաղորդագրության մեջ։ Ադրբեջանական ԶԼՄ-ներում տեղեկատվություն էր տարածվել, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարի ավագ խորհրդական Լուի Բոնոյի այցը Բաքու չի կայացել, քանի որ Ադրբեջանի կառավարությունը հրաժարվել է նրան ընդունել։ Ավելին, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հարցազրույցում մի շարք հայտարարություններ էր արել, որոնք ոչ միայն ավելի բարդ դրություն ստեղծեցին բանակցային գործընթացի համար, այլև անգամ թիրախավորեցին միջնորդ պետություններին, մասնավորապես Միացյալ Նահանգների։ Վերջինիս մասով Ալիևը շեշտեց, որ Միացյալ Նահանգներին չի ընկալում որպես անաչառ կողմ։ Այս կապակցությամբ Ռադար Արմենիան դիմել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությանը պարզելու համար Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական Լուի Բոնոն հաճախ է այցելում տարածաշրջան, քննարկելու Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությունը խաղաղության գործընթացին։ Պարոն Բոնոն կանոնավոր կերպով խոսակցություն է ունենում Հայաստանում և Ադրբեջանում տարբեր առանցքային ներկայացուցիչների հետ աջակցելու խաղաղության գործընթացին։ Ընդհանուր առմամբ մենք աջակցում ենք հայ-ադրբեջանական ջանքերին, որոնք հող են պատրաստում հարավային Կովկասի բնակչության առավել խաղաղ ու բարգավաճ ապագայի համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հավատարիմ է մնում աջակցելու այն ջանքերին, լուծելու երկարատև խնդիրները և հասնելու արժանապատիվ ու կայուն խաղաղությանը։ Իսրայելը օդային հարվածները հաստրել Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսի ուղղությամբ, որի հետևանքով 4 մարդ է զոհվել, իսկ Պաղեստինի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը տեղի կունենա վաղը։ Այս ընթացքում ինչ նոր զարգացումներ են տեղի ունենում մերձավոր արևելքում և ինչ արձագանքներ են ստանում, անդրամասները ռեպորտաժում։ Մենք լսեցին կրակոցների ձայներ, նրանք թիրախավորել էին մեր հետևում գտնվող շենքը, մենք միանգամից ցնցվեցինք։ Դամասկոսին ուղված Իսրայելի օդային հարվածների հետևանքով զոհվել են Իրանի հեղափոխական կորպուսի 4 անդամներ, այդ թվում տեղեկատվական բաժնի բարձրաստիճան պաշտոնյան։ Ռոյթերս գործակալության հաղորդմամբ Իսրայելի հարվածի հետևանքով բարձրահարկ շենք է ոչնչացվել Սիրիայի մայրաքաղաքի Ալ-Մզի թաղամասում։ Արաբական Ալ-Մեյադին պարբերականի Սիրիայի թղթակիցն էլ հայտնել է, որ Աշ-Շադադիի մոտ գտնվող ամերիկյան ռազմական օբյեկտի տարածքում տեղի են ունեցել մի քանի պայթյուններ։ Ըստ թղթակցի, թիրախավորվել է Ալ-Օմար նավթահանքի մոտ գտնվող ամերիկյան ուժերի տեղակայման վայրը։ Ըստ ամերիկյան ռազմական աղբյուրների Իրաքյան պաշտոնյաների բազայի վրա արձակվել է առնվազն 15 հրթիռ, որոնցից առնվազն 2-ը պայթել են բազայի վրա, իսկ մնացածը խոցվել են։ Հարվածների հետևանքով ծանր վիրավորում է ստացել Իրաքի անվտանգության ուժերի ներկայացուցիչը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Համասը պայմաններ էր ներկայացրել Իսրայելին պատերազմի ավարտի և պատանդների ազատ արձակման վերաբերյալ, որոնք ներառում են Իսրայելի ամբողջական դուրսբերումը և Համասին Գազայում իշխանության թողնելը։ Սակայն Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն մերժել է Համասի առաջարկը։ Մեր պատանդներին ազատ արձակելու դիմաց Համասը պահանջում է պատերազմի ավարտը, մեր ուժերի դուրսբերումը Գազայից, բոլոր մարդասպաների և բռնաբարություններ կատարածների ազատ արձակումը, թողնելով Համասին անձեռնմխելի։ Ես ուղղակիորեն մերժում եմ Համասի առաջարկած պայմանները։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեն իր միկրոբլոգում գրառում է կատարել, որտեղ աջակցություն Պաղեստինի ժողովրդին հայտնել է, որ պաղեստինցիներն ունեն ինքնիշխանության և պետականության իրավունք, և նշել, որ Ֆրանսիան հավատարիմ կմնա այս նպատակին հասնելու իր հանձնառությանը։ Իսկ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հանդիպել է Համասի առաջնորդ Իսմայիլ Հանիեի հետ։ Ըստ թուրքական լրատվական գործակալության քննարկման թեմաները եղել են Գազայում կրակի դադարեցման ռեժիմ հաստատելու հնարավորությունը, հումանիտար օգնության ծավալները մեծացնելու և պատանդներին ազատ արձակելու հարցերը։ Ինչպես նաև շոշափվել է երկու պետություն ստեղծելու հիման վրա հակամարտության կարգավորելու թեման տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու համար։ Թուրքիայի արտգործնախարարը մասնակցելու է վաղը Նյու Յորքում կայանալիք Պաղեստինի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին։ Նիստին մասնակցելու համար Նյու Յորքում է նաև Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ռիփսիմե Ավակյան, Հորիզոն։
Տեղի ունեցել Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցությունը, որի ժամանակ հատուկ անդրադարձ եղել վերջերս մայրաքաղաքում գրանցված շտապօգնության աշխատակիցների նկատմամբ բռնության դեպքերին. Հունվարի 13-ին հիվանդը որդիների հետ հարվածներ էին հասցրել կանչով ժամանած բուժաշխատողին, իսկ հունվարի 16-ին գրանցված միջադեպի ժամանակ հիվանդի հարազատները սպանության և առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքներ էին հնչեցրել ու ապօրինի ազատությունից զրկել շտապօգնության 3 աշխատակիցների. Այս դեպքերը հաճախակի են, սա էլ մեր մշակույթից պետք է ինչ-որ մի փուլում դուրս գա, որովհետև շատ տարօրինակ երևույթ է, եւ բժիշկին ինչ-որ անընդհատ բժիշկների նկատմամբ որոշակի բռնույթ։ Մենք բոլորս մեր հարազատներին շատ սիրում ենք, բայց դա չի նշանակում, որ թույլատրելի սահմանները կարող ենք անցնել այն պայմաններում, երբ որ մարդը, բժիշկը եկել է մեր հարազատին օգնելու, եւ երբ որ բժիշկը եկել է, պետք է թույլ տալ, որպեսզի նա իր պարտականությունները կատարի։ Միանշանակ մենք էլ ավելի միջոցների տեսանկյունից պետք է մտածենք, թե քաղաքապետարանը ինչ կարող է անել նման դեպքերը հնարավորինս կանխարգելելու, և պատիժը հնարավորինս ավելի արագ տեղ հասցնելու ուղղությամբ, և այդ առումով պետք է համագործակցել մեր գործընկերների հետ, ուժային կառույցների, բայց ես մի կետի վրա ուզում եմ անդրադարձ անենք, որովհետև հիմա այնուամենայնիվ մենք խոսում ենք ընդհանուր ծառայության արդյունավետության մասին, և անկեղծ ասած ինձ համար տարօրինակ է, որ մենք կարող ենք զանգարել 103 որևէ մեկը և ինչ-որ պատասխան չստանանք, դա տենց ինձ թվում է նորմալ չի, և հետևապես այդտեղ վստահաբար անելիք ունենք։ Հիմա մի հատ կարող եք ասել, քանի դեպքով է լինում, որ զանգին պատասխան չի ստանում մարդը 103 զանգելիս։ Այդ ստատիստիկա չեմ վարում։ Այդ ստատիստիկան ամենակարևոր ստատիստիկան, որովհետև մարդը եթե զանգում է 103, այդ նշանակում է, որ ամենայն հավանականությամբ կա հրատապություն, ասենք մեծ հավանականությամբ կա հրատապություն, և հետևապես մեր 103-ի զանգերի պատասխանելու, այսպես ասած, ծառայության որակը էականորեն պետք է բարելավենք։ Եթե օրինակ քաղաքապետարան զանգարում են 105, եթե չեն պատասխանում, լավագույն վատագույն դեպքում մի 15-20 րոպե հետո քաղաքապետարանից հետ են զանգում այդ մարդուն, բայց 103-ի դեպքում այդ տրամաբանությունը չի կարող գործել, այսինքն 103-ի դեպքում պարտադիր պետք է պատասխանեն, այսինքն մենք պետք է ապահովենք 100% պատասխան մարդու զանգերին, և այո, մոպեդներով կլինի, հավելյալ ավտոմեքենաներ կգնենք, ինչ որ պետքա կանենք, կվերապատրաստենք մարդկանց, բայց այնուամենայնիվ այս առաջնայինը զանգ ընդունելու հատվածը պետք է խնդրեմ հաջորդ զեկույցին ձեր ներկայացնեք, քանի տոկոսն ենք մենք պատասխանում, և նաև եթե ունենք տենց թիվ, որը 100% չի, և ես վստահ եմ, որ ունենք, ինչ ենք անում, որ 100% դառնա։ Ես պահին մի հեռախոսը համար ավելացնում ենք, ես պահին կարծում եմ մինչև հաջորդ զեկույցը ևս կավելացնենք, բայց բոլոր զանգերը իմանալ, որ չեն ընկել, միգուցե մեր կողմից չլինի, դա քաղաքացիների բողոքի իման վրա կարող ենք իմանալ։ Դե ես կարծում եմ, որ եթե մենք 105-ի դեպքում կարողանում ենք իմանալ, 103-ի դեպքում էլ կկարողանանք իմանալ, հետևապես այստեղ փորձի փոխանակում եք եկանենք, հասկանանք ոնց է այդպես ստացվում, և խնդիրը լուծենք ամբողջապես։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։